Blockchain. A esta sinkhosen տևոնց գտնել թե տա պարամետրերը, լոգիստիկ ռեգրեսիայի համար։ Սկզբում կխոսենք թե ինչ տեսք ունի մեր կորստի ֆունկցիան, եւ հետո կխոսենք թե ինչպես գտնել թե տա պարամետրերը։ Ենթադրենք ունենք ուսուցման հավաքածուն, ունենք m hat այսպիսի զույգեր։ Սա ուսուցման հավաքածու է, սա տրված է, որտեղ ամեն x-ը իրանից ներկայացնում է n plus 1 ճապանի վեկտոր, իսկ ամեն y-ը իրանից ներկայացնում է արժեք, սկալյար թիվ, որը կամ 0 է, կամ 1։ Հիշենք նախորդ դասից, որ հիպոթեզը լոգիստիկ ռեգրեսիայի դեպքում ուներ հետևյալ տեսքը։ Եվ մեր խնդիրն է գտնել թետաները։ Գծային ռեգրեսիայի դեպքում եկեք հիշենք, որ մեր J թետա ֆունկցիան ուներ հետևյալ տեսքը։ Իրականում մեր երկուսը գծային ռեգրեսիայի ժամանակ այստեղ էր, բայց հիմա մեր հարմարության համար եկեք բերենք, ցնենք գումարիներս, բայց իրականում նրանք նույն բանն են։ Հիմա, եթե փորձենք օգտագործել նույն կորստի ֆունկցիան մեր լոգիստիկ ռեգրեսիայի ժամանակ, ապա պարզվում է, որ եթե սա թետա առանցքն է, ապա J թետան կունենա հետևյալ տեսքը։ Որը ուռուցիկ ֆունկցիա չէ, եւ գրադիենտի իջեցում այս ֆունկցիայի համար չի աշխատի, ունի շատ լոկալ մինիմումներ։ Այսինքն կարող է ստացվել, որ մենք գտնենք մի լոկալ մինիմում, որը մեր խնդրի լուծումը չէ։ Իսկ մեզ պետք է մի ֆունկցիա, որը ունի, որը ուռուցիկ է եւ ունի հետեւյալ տեսքը, ունի բաժակի տեսք, որտեղ կարող ենք մի կետից սկսել, եւ եթե կիրառենք գրադիենտի իջեցումը, ապա որոշ քայլերից հետո կհասնենք մեր մինիմումին, որը նաեւ կլինի մեր գլոբալ մինիմումը։ Հիմա ինչպես փոփոխենք, ինչպես սահմանենք մեր կորստի ֆունկցիան, որպեսզի նա լինի ուռուցիկ եւ լուծի մեր խնդիրը։ Եկեք վերցնենք մեր այս արտահայտությունը եւ նշանակենք դա կորուստով, կորուստով, եւ եկեք գրենք, որ եկեք սահմանենք մեր լոգիստիկ ռեգրեսիայի կորուստը, կորուստ, որը կախված է h թետա x-ից եւ y-ից, հավասար է մինուս լոգարիթմ h թետա x եթե մեր y-ը հավասար է 1-ի։ Հիշեցնենք, որ այս զույգում h θ x եւ y զույգում եւ x-ն է տրված, եւ y-ը։ Y-ը եթե հավասար է 1-ի, ապա վերցնենք մեր կորուստը, սահմանենք այսպես, եւ նա հավասար է մինուս լոգարիթմ 1-ից հանած h թետա x, եթե y-ը հավասար է 0-ի։ Ինչ է սա նշանակում, եկեք հասկանանք։ Եկեք գրաֆիկը գցենք, եթե y-ը հավասար է 1։
Ըստ օրեն ինչ ունենք? Պարզվում է, որ ունենք նման ֆունկցիա, մեր այս մինուս լոգարիթմ h θ x-ը այսպիսի տեսք ունի. Սենց բարձրանում է և ձգտում է անվերջության, իր որ սա h թետա x-ն է, իր որ h թետա x-ը ձգտում է 0-ի, ապա մեր կորուստը ձգտում է անվերջության, իր որ h թետա x-ը ձգտում է 1-ի, ապա մեր կորուստի ֆունկցիան ձգտում է 0-ի, եթե y-ը հավասար է 1-ը. Ինչի այս տեսք ունի, եկեք պարզաբանենք, հիշենք, որ մեր տեսան մեկ կետն է, մեր լոգարիթմ ֆունկցիան ուներ հետևյալ տեսքը, ասենք, որ վերցնենք լոգարիթմ z ֆունկցիան, եթե սա z առանցքն է, և եթե վերցնենք մինուս լոգարիթմ z-ը, ապա այն ունի պարզապես պտտված տեսքը. Սա մինուս լոգարիթմ z ֆունկցիան է. Հիմա մենք ինչ ենք վերցել, այստեղ պարզապես վերցել ենք մինուս լոգարիթմ z-ը մինչև 1 և 1-ից հետո, քանի որ այն սահմանված չէ, մեր h θ x-ը միայն արժեքներ է ընդունում 0-ից 1, ինչպես հիշում եք, մեր h θ x-ը ուներ հետևյալ տեսքը, և նա կարող էր արժեքներ ընդունել միայն 0-ից 1 միջակայքում. Եվ այսպես ինչու հենց մինուս լոգարիթմ h θ x, երբ որ y-ը հավասար է 1. Մենք ուզում ենք, որ մեր կորուստը, եթե y-ը հավասար է 1, և եթե h θ x-ը մոտ է 1-ին, այսինքն լավ ճիշտ ենք գուշակում, 1-ին մոտ ենք, ապա կորուստը պետք է հավասար լինի 0, ինչքան մոտիկանանք 1-ի, պետք է այդ կորուստը լինի շատ փոքր, որը նաև սա այս ֆունկցիան մեզ օգնում է, այսինքն եթե մեր h θ x-ը մեզ տա արժեք, որը 1-ին մոտ է այստեղ, ապա մեր կորուստը կլինի շատ փոքր այս արժեքը կունենա. Իսկ եթե h θ x-ը գնա ձգտի 0-ին, ապա մեր կորուստը անվերջ կմեծանա, այսենք, եթե ինչ-որ ստեղ միտեղ h θ x-ը արժեք ընդունի, եթե y-ը 1 է, ապա մեր կորուստը շատ մեծ արժեք ընդունի. Եկեք տեսնենք, եթե y-ը հավասար է 0, ապա մեր այս ֆունկցիան ինչ տեսք ունի, պարզվում է, որ նա ունի հետևյալ տեսքը, որտեղ h թետա x-ն է, այստեղ հորիզոնական առանցքի վրա, և սա 1-ն է, ապա ֆունկցիան ունի հետևյալ տեսքը, սկսում է 0 կետից և քանի մոտիկանում է 1-ին, ձգտում է անվերջության, որը պաստորեն մինուս լոգարիթմ 1 մինուս z ֆունկցիանը վերցված 0-1 հատվածում. Հիմա ինչու է սա մեր համար հարմար ֆունկցիա, որ պաստորեն y-ը հավասար է 0-ի, նշանակում է մենք ուզում ենք, որ մեր h θ x-ը նույնպես մոտիկ լինի 0-ին, այսինքն ինչքան մոտ լինի 0-ին, մեր կորուստը փոքր կլինի, ինչքան մոտիկանանք 0-ին, ապա մեր կորուստը կփոքրանա, և ինչքան մոտիկանանք 1-ին, նա անվերջ կմեծանա. Եթե y-ը հավասար է 0, մենք կպաճենք մեր ուսուցման ալգորիթմին, եթե h θ x-ը մոտ է 1-ին, և եթե y-ը հավասար է 1, մենք կպաճենք մեր ուսուցման ալգորիթմին, եթե h θ x-ը մոտ է 0-ին։
Պաստորեն մեր ընդհանուր կորուստի ֆունկցիան ներկայացրեցինք առանձին վերցված ուսուցման հավաքածուի տվյալների կորուստների միջինի միջոցով, որտեղ ամեն տվյալի կորուստ ունի հետևյալ տեսքը։ Պարզվում է, որ սա կարող ենք հեշտությամբ գրել, որ հավասար է մինուս y լոգարիթմ h թետա x հանած 1-ից հանած y լոգարիթմ 1-ից հանած h թետա x։ Ինչու է սա հավասար սրան, կարող ենք հեշտությամբ տեսնել, որ եթե y-ը հավասար է 1, եթե y-ը այստեղ հավասար է լինիր 1, ապա մենք ունենայինք կորուստը հավասար մինուս 1 անգամ լոգարիթմ այս սրան, այս արտահայտությունը, որը նույնն է ինչ որ սա, և քանի որ y-ը 1 է, ապա սա կլիներ, այս արտահայտությունը կլիներ հավասար 0-ի։ Եվ եթե y-ը հավասար է 0-ի, ապա այս արտահայտությունը հավասար կլիներ 0-ի, եւ այստեղ կունենայինք մինուս լոգարիթմ 1 մինուս h թե x, որը հենց նույն այս արտահայտությունն է։ Հիմա ինչ է մեզնից պահանջվում է մինիմիզացնել հետևյալ ֆունկցիան g թետա ֆունկցիան as theta, այսինքն պետք է գտնենք թետայի այն արժեքը, որի դեպքում g-ն ընդունում է մինիմալ արժեք, որտեղ հիշացնենք, որ h թետա x-ը հավասար է 1-ը բաժանած 1 գումարած e մինուս թետա տրանսպոնացված x։ Գրադիենտի իջեցումը մեր լոգիստիկ ռեգրեսիայի համար կսահմանենք հետևյալ կերպ։ Կասենք, որ թետա g-ն հավասար է թետա g հանած ալֆա բազմապատկած մասնակի ացանցյալ g թետա ֆունկցիայի ըստ թետա g-ի։ Եվ այս արտահայտությունը կատարենք բոլոր ջերի համար միաժամանակ։ Հիշեցնենք, որ մեր թետան դա վեկտոր է, թետա 0, թետա 1, թետա n։ Եվ r, այսինքն n + 1 չափանի վեկտոր է մեր թետան։ Հաստորեն այս գործողությունը պետք կրկնել այս գործողությունը բոլոր ջերի համար միաժամանակ, այնքան մինչև չգտնենք մեր թետան, որը գտնում է ջե ֆունկցիայի մինիմումը։ Եթե տեղադրենք այս արտահայտությունը մեր ընդհանուր ջե թետա ֆունկցիայի մեջ, մեր մասնակի ացանցյալը հավասար կլինի, եթե վերհիշենք, սա նույն արտահայտությունը, ինչ որ մենք ունեինք գծային ռեգրեսիայի ժամանակ, պաստորեն տարբերությունը այն է, որ մեր h թետա x-ը ոչ թե հավասար է թետա տրանսպոնացված x-ի, այլ մեր դեպքում այն ունի հետևյալ տեսքը լոգիստիկ ռեգրեսիայի դեպքում։ Գծային ռեգրեսիայի դասերից մեկում մենք խոսեցինք, թե ոնց կարելի է հետևել գրադիենտի իջեցման քայլերին, որպիսի գրադիենտի իջեցման ալգորիթմը զուգամիտի։ Պարզվում է, որ նույն մեթոդները կարող ենք նաև կիրառել այստեղ։ Օրինակ, կարող ենք կիրառել նաև ցուցանիշների մասշտաբավորումը։ Այսպիսով սահմանեցինք
կորստի ֆունկցիան եւ տեսանք թե ինչպես է աշխատում գրադիենտի իջեցումը լոգիստիկ ռեգրեսիայի ժամանակ։ Նա միգուցե աշխարհում ամենակիրառվող մեթոդներից է եւ այժմ դուք այն գիտեք եւ կարող եք կիրառել ինքներդ։ Շնորհավորում եմ։ Առայժմ